Մեզ վերջորդներս ինչ որ աշոտազ է ստեղծել, բա ինչ որ բերքի վտանգ է, այդպես բան չկա։ Տաք և անձյուն ձմեռը մտահոգում է գյուղատնտեսներին։ Ըստ կանխատեսումների հունվարի 15-ին ջերմաստիճանը նույնիսկ բարձրանալու է։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում սակայն լավատես են։ Թեև ջերմաստիճանը մոտ 4 աստիճանով բարձր է նորմայից, օդերևութաբանները մտահոգվելու պատճառ չեն տեսնում, քանի որ գիշերն այն զրոյից ցածր է։ Սպասվածից ավելի տաք է ձմեռը, բայց որևէ վտանգ այս պահի դրությամբ չի սպառնում։ Գյուղատնտեսության համար հիմնական մտահոգությունը ձյան ծածկույթի բացակայությունն է, այն կարող է անդրադառնալ աշնանացած հորենի բերքատվության վրա։ Ձյան շերտի բարձրությունը լեռնային գոտիներում անցած տարվա համեմատ քառակի քիչ է, իսկ առանձին լեռնային գոտիներում ձյան ծածկ ընդհանրապես չկա։ Մենք ունենք այսօր մեկ վտանգ, դա ուրեմն աշնանացած հորենի հետ կապված վտանգնա, որը որ դաշտերը չէ ծածկվել ձյան շերտով, որը որ կբերի նրան, որ կունենանք լուրջ բերքի կորուստ։ Հրաչ Բերբերյանը զգուշացնում է մեկ այլ խնդրի մասին. քիչ ձյան պատճառով ջրամբարները բավարար ջուր չեն կուտակել, սակայն դրա համար էլ անհանգստանալը դեռ վաղ է։ Անցյալ տարիներից համարյա թե այս վիճակը կար, էլի սակավաձյուն էր, ցնհալը լավ տեղի չունեցավ, բայց մենք ունեցանք անցյալ տարի մարտ ամսին այն քանակությամբ անձրևներ, որ ջրամբարները լցվեցին։ Տաք եղանակի պատճառով մարզերում կան բողբոջած ծառեր, երևույթը համատարած չէ և մասնագետները հորդորում են չանհանգստանալ։ Ցերեկվա ջերմաստիճանը այնքան բարձր չի լինելու, որը որ կնպաստի ծառերի վաղաժամ ծաղկմանը։ Նշվեց, որ ծաղկումներ արձանագրվել են որոշ մարզերում, Սյունիքում, Տավուշում, Լոռի, Թումանյանի տարածաշրջանում, բայց դրանք մասնավոր դեպքեր էին։ Այս օրերին ջերմաստիճանը շարունակում է բարձր մնալ, կլիմայական նորմայից 3-ից 5 աստիճան։ Մինչև հունվարի 15-ը գիշերային ջերմաստիճանները 0-ից ցածր կլինեն։ Մարզերում ու հատկապես լեռնային շրջաններում գիշերը օդի ջերմաստիճանը հասնում է -14-ի։ Ավետիս Հարությունյան, Վանավակյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։